տարատեսակ այլ շրջանակներին, անվանել դրական մեսիջներ, անվանել լավ իրավիճակ եւ այլն։ Ես պարզ ասեմ, երեք նախապայմաններ, որոնց հիմա ավելացել են մյուսները, որևէ փոփոխություն դեպի դրականը չեն արձանագրել։ Տեսեք, Թուրքիան 3 հայտնի նախապայման ուներ։ Առաջինը Արցախը ճանաչել որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս կամ հրաժարվել Արցախից։ Այդ պահանջը կար 90-ականներին, այդ պահանջը կար 2000-ականներին, այդ պահանջը արդյոք հիմա փոխվել է։ Ոչ։ Որն է Թուրքիայի ձևակերպումը, որ Հայաստանի հետ կհաստատի հարաբերությունները, որ Հայաստանը կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Դա նշանակում է Արցախի ճանաչում։ Սա թուրքական մեսիջն է, որը բնութագրվում է որպես դրական։ Հիմա հայկական մեսիջը պատասխանն այն։ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանը վաղուց է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, խեղաթյուրելով փաստերը, որ Հայաստանը երբեք Արցախը որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս չի ճանաչել։ Հիմա Թուրքիայի տեսանկյունից եթե նայենք, Հայաստանի մեսիջն է սա, վարչապետի կողմից արված։ Իհարկե դրական մեսիջ է։ Թուրքերը համարում են սա դրական մեսիջ եւ շատ ճիշտ են անում։ Երկրորդ հարցը՝ հայոց ցեղասպանության խնդիր։ Թուրքիան պահանջում է տարիներ շարունակ, որ Հայաստանը հրաժարվի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից։ Հայաստանի բոլոր իշխանությունները, հատկապես երկրորդ ու երրորդ նախագահի իշխանությունները այս հարցը նույնիսկ չեն էլ քննարկել։ Պատմաբանների հանձնաժողովի հարցը նույնիսկ չեն էլ քննարկել։ Եվ այն դիտարկումները, որ Ցյուրիխյան արձանագրություններում դա եղել է, դա բացահայտ կեղծիկ է։ Այդ արձանագրությունում, որ այդքան քննադատվել է, ոչ Արցախ տերմինն է եղել, ոչ հայոց ցեղասպանության տերմին, ոչ էլ Կարսի պայմանագրի տերմին։ Այսինքն երեք կարևոր մեզ համար կարմիր գծերից մենք 2008-9 թվականներին որևէ քայլ չենք նահանջել։ Այն, որ հիմա հերոսաբար քննադատում են, չակերտավոր հերոսաբար այդ փուլը, համարելով իբրև թե վատ, դա մեր դիվանագիտության երևի կարող ասել ամենահաջող փուլերից մեկն է, եթե հիմա այս հեռավորությունից նայում ենք։ Եվ այն ժամանակվա պատասխանատուները, նաև արտգործ նախարարը, քաղաքական իշխանությունը ամենաճիշտ դիրքերում են եղել եւ երբեւե որևէ հետքալ չեն արել։ Սա պատմության համար պետք է իմանանք, որովհետեւ պոպուլիզմը ինչքան էլ գեր դոզավորված լինի այս իշխանության պարագայում, պատմությունը ի վերջո ամեն ինչ դնում է իր տեղը եւ հետագայում տեսնելու են, թե որ իշխանությունն է պահել կարմիր գծերը, երբ է Հայաստանը արժանապատիվ եղել եւ երբ է նահանջել բոլոր այդ արժանապատվության դիրքերը։ Հիմա հայոց ցեղասպանության հետ կապված, ես եթե երկար խոսեմ, ես այս մասը ասեմ եւ ապացուցեմ։ Այո, հայոց ցեղասպանության հետ կապված Թուրքիայի նախապայմանն է, որ մենք հրաժարվենք դրա միջազգային ճանաչումից։ Հիմա ինչ է, սա թուրքական մեսիջն է, որ համարում են դրական։ Ձևակերպումը այսպեսին է Էրդողանի, բառացի կարող եմ ասել։ Հայաստանը եւ Թուրքիայի միջև հարաբերությունները կհաստատվեն, երբ որ Հայաստանը դադարեցնի անցյալի հիման վրա ճշտամանքի տարածումը։ Ինչ է նշանակում անցյալի հիման վրա ճշտամանքի տարածում, դա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում, ուրիշ ձևակերպում, ուրիշ ընկալում չկա այդ։ Ուրեմն Հայաստանը ինչ է պատասխանում օֆիցիալ մեսիջը Փաշինյանին, որ հայ դատի խնդիրը դա Թուրքի խնդիրն է, տարբեր կառույցների խնդիրն է եւ այլն։ Այսինքն Հայաստան պետությունը կարծես հրաժարվում է այս խնդրից եւ Թուրքիայի տեսանկյունից է դրական մեսիջը, իհարկե դրական մեսիջը Հայաստանից եկող։ Եվ երրորդ հարցը, որը մի քիչ դիտական պատմագիտական նրբերանգ ունի, բայց շատ կարևոր է եւ ես շատ ուզում եմ, որ հասարակությունը իմանա։ Տեսեք, Թուրքիան պահանջում է տարածքային ամբողջականության իր ճանաչում, որ Հայաստանը հայտարարել է հողային պահանջ չունի։ Հայաստանի որևէ իշխանություն չի ասել, որ մենք հողային պահանջ ունենք Թուրքիայից։ Բայց այստեղ կա մի կարևոր հանգամանք, անշարմազանը որպես պատմաբան ավելի այսպես մանրամասն կա։ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ 1921 թվականի Կարսի պայմանագիրը մեր ժողովրդի եւ մասնագիտական շրջանակների եւ օբյեկտիվության տեսանկյունից համարվում է անօրինական պայմանագիր մի քանի առումներով, եւ Հայաստանը երբեք այդ պայմանագիրը չի ճանաչել։ Հիմա Թուրքիան ոչ թե պահանջում է, որ մենք ճանաչենք Թուրքիայի այս պահի սահմանը, այլ ընդհակառակը ասում է սահմանը՝ Հութ Կարսի պայմանագիր։
Հայաստանի որևէ իշխանություն, անգամ առաջին նախագահի շրջանում, կարսի պայմանագիրը չի ճանաչել, որևէ իշխանություն չի էլ հայտարարել, որ կարսի պայմանագիրը ճանաչելու է, բայց ասել է, որ մենք այս պահին եղած սահմանը ճանաչում ենք, ճիշտ այդ սահմանը գծվել է կարսի պայմանագիրը, բայց ուրիշ բան է դու ճանաչում ես այս պահի սահմանը, ուրիշ բան է դու հայտարարում ես, որ վերաճանաչում ես կարսի պայմանագիրը, եւ սա ինչու է դետալ, բայց շատ կարևոր։ Թուրքիայում մենք գիտենք, մեր հասարակությունը գիտի, որ կա Սևրի սինդրոմ, բայց հասարակության մեծ մասը չգիտի, որ կա կարսի բարդույթ, կարսի պայմանագրի բարդույթ, որ տարբեր տարիներին Թուրքիան պահանջել է անգամ խորհրդային միությունից, տարբեր խորհրդային պատասխանատուներից, կասի գինից եւ տարբեր բրեժնևից, մյուսներից հաստատել, որ ճանաչում են կարսի պայմանագիրը, դա իրենց համար կարևոր կոմպլեքս է, կարևոր բարդույթ է։ Հիմա ինչ է ասում հայկական իշխանություն, ասում է, դե Թուրքիայի հանդեպ մենք երբեք հողային պահանջ չենք ունեցել, նախկինում են չենք ունեցել, մենք շարունակում ենք այդ գիծը, այո, չենք ունեցել, բայց երբեք կարսի պայմանագիրը չենք ճանաչել, այդ ինչպես ասում են մանրուկները, սատանան մանրուկների մեջ է, եւ սա հենց այդ կարևոր մանրուկն է։ Եվ վերջինը ասեմ, այս երեք նախապայմաններին ավելացել են նաև, գիտեք, Զանգեզուրի միջանց, որը Շուշիի այդ հռչակագրի մեջ էլ կա, տարբեր, այսպես թուրք պաշտոնյաներ չեն էլ թաքցնում այդ մասին, եւ կան դրա հակառակ, որ այդ ճանապարհ, այդ Զանգեզուրի կոչված միջանց չունի որևէ տնտեսական նշանակություն, ոչ մի օգուտ չի բերելու ոչ Նախիջևանի, ոչ Ադրբեջանի, դա Սյունիքը զավթելու քաղաքակիրթ ձևակերպումն է, Սյունիք ներխուժելու մի ճանապարհի միջոցով, թե մի միջանցքի միջոցով, այնուհետև ամբողջ Սյունիքը զավթելու քաղաքակիրթ ձևակերպումն է, այստեղ տեսնել տնտեսական, լոգիստիկ եւ այլն որևէ բան, դա ուղղակի բացահայտ կեղծիքներ են, եւ նաեւ թուրքական հոսույթը, պահվածքը մենք տեսնում ենք թուրք-ադրբեջանական շատ նմանություն, որ Հայաստանի ղեկավարին ծաղրում են բոլոր մեթոդներով, եւ Ադրբեջանի ղեկավարը եւ թուրքական։ Նախկինում եղել է այդպես։ Իհարկե Հայաստանի ղեկավարները թուրքերի եւ ադրբեջանցիների համար թշնամի են եղել։ Իհարկե եղել են վիրավորական արտահայտություններ, բայց դա պարտվածի արտահայտություններ իրեն հաղթածի, պարտվածի վիրավորանքներ իրեն հաղթածի հանդեպ, այլ ոչ թե հաղթածի ստորացումը պարտվածի հանդեպ։ Այստեղ մեծ տարբերություն կա, եւ վերջին հայտարարությունը 3 Թուրքիայի արտգործ նախարարին, մենք այսպես շատ կենտրոնացել ենք Լուկաշենկոյի հայտարարության վրա, որը հավասարապես քննադատել է, բայց Թուրքիայի արտգործ նախարարի հայտարարությունը դիվանագետի հայտարարություն,